Եվ բնականաբար չէին մոտեցել ոչ մեր տղաներից ոչ մեկի գերեզմանին, չէին մոտեցել Արցախի կանչ ուշակոտ հողին, առավոտյան սուսուփուս միայնակ գնացել էին եւ վազելով փախել էին, եւ այդ օրը Նիկոլ Փաշինյանը հայտարարությամբ հանդես է եկել, որտեղ ասում էր, որ մենք ծնկի ենք գալիս մեր նահատակների առաջ, խոնարհվում ենք եւ մեր այս ձևակերպումների մեջ շատ սեր կա, սա ասում է այն մարդը, ում պատճառով, այսինքն հանձնվեցին այդ հողերը, որոնք պաշտպանում էին մեր տղաները եւ ում պատճառով հենց այդ տղաները բաղկած են հիմա Եռաբլրում։ Խնդրեմ։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերի համար։ Այո, 3 հայոց բանակի տոնորներ կապակցությամբ ես նորից շնորհավորում եմ բոլոր մեր բանակի, բոլոր մեր հայոց զինվորների տոնորը եւ խոնարհվում եմ բոլոր նահատակված մեր զինվորների առաջ։ Խոնարհվում եմ նահատակված զինվորների, հերոսների, հարազատների, ծնողների առաջ։ Հաշվի առնելով, որ դուք նոր ձեր հարցի մեջ մեջբերում եք Նիկոլ Փաշինյանի ասած արտահայտությունները կամ իր տեսլականը, դա ոչ մի կերպ մեր հանրության ժողովրդի հետ չի համընկնում, որովհետև արդյունքում մենք տեսանք, որ հենց ինքը խոնարհվեց, ծնկի եկավ, ոչ թե խոնարհվեց էլ, ծնկի եկավ թուրքերի առաջ, որի դեմ կռվել, հերոսաբար զոհվել են մեր հերոսները։ Հիմա այս մարդը կամ այս մարդուց, կամ այս իշխանությունից մեկին չեք սպասում, կամ ինչ բան պիտի սրանք անեն, որ մենք հակառակ միտք ձևակերպենք նման վախկոտ դավաճան սեփական ազգի նկատմամբ հանցագործություն իրականացրած ղեկավարների մասին։ Ես գիտեք, սրանց մոտ երկար ժամանակ հետևելով, բոլորս հետևելով սրանք ոնց են խոնարհվում, ոնց են ծնկի գալիս մեր զոհված հերոսների կամ ծնողների առաջ, կամ այդ շիրիմներում, կամ Եռաբլուրում, ու դրանց այդ խոնարհվելուց հետո ինչ քաղաքականություն են վարում, ինչ մտքեր են ձևակերպում, մենք բոլորս դա ընդունում ենք որպես վիրավորանք։ Այո, դրանք մեզ վիրավորում են։ Դրանք պղծում են այդ հերոսների համարձակ իրենց կյանքի գնով զոհաբերած գործերը։ Բացի դրանից, բոլոր այդ զոհված երեխեքը, բոլոր այդ զոհված տղերքը, որ հողում են զոհաբերել, որ հողի համար են իրենք արյուն թափել։ Արցախու, չէ, մեծամասնությունը բոլոր, որ ասմավերցնում ես, տոկոսային հարաբերություններով, թե իրենց զոհաբերման բանը, վայրը եղել է Սուրբ Արցախը։ Հիմա Սուրբ Արցախը սրանք վաճառել են, Սուրբ Արցախը սրանք դավաճանել են։ Սուրբ Արցախի հետ կապված այսօրվա իրավիճակում, թե այդ հարցի հետ կապված ոչ միտեղ ոչ մի բան չեն բարձրաձայնում։ Ամեն ձևի փակում են, փորձում են փակեն այդ հարցը, ամեն ձևի ոտնահարում են արցախցիների իրավունքները, ամեն ձևի ոտնահարում են Արցախի բռնի տեղահանված ցեղասպանության առաջ, որ ասում եմ, ցեղասպանությունով անցած այդ ժողովրդի իրավունքները։ Ինչի մասին կարանք խոսանք, ներկա իշխանության մասին։ Մենք միշտ մեջբերում ենք ներկա իշխանության բացթողումների մասին, ներկա իշխանության մեղքերի մասին, ինչի իման վրա եկել հասել ենք այսօրը, ներկա իշխանության ղեկավարների անպիտանի կամ ներկա իշխանության ղեկավարների վախկոտ ոչ բան, որ ասում եմ, ոչ արժանապատիվ ղեկավարների մասին ենք, չէ՞ խոսում։ Ինչի համար, մենք այդ բառերը օթից չենք վերցնում։ Մենք այդ բառերը չենք հորինում։ Ամեն մի բառի տակ կա մի հատ գործանում, չէ՞, սրանց կողմից։ Ամեն մի սրանց պահվածքի կամ իրենց իրականացրած ղեկավարած պատասխանատու բանի հետևում կա ողբերգություն, չէ՞, կա տուժված ազգ, չէ՞։ Ինչի մասին կարանք խոսենք։
սկզբնական շրջանում մինչև մի քանի բառով հիշեցնեմ էլի։ Սրանք սկզբնական շրջանում մինչև իշխանության գալը, սրանց ամեն մի երկրորդ բառը Արցախ է եղել։ Սրանց մի ամեն երկրորդ բառը հերոսներ է եղել։ Սրանց մի ամեն մի ներկայացրած, որ ասեմ, կարևորացնելով հարցը Արցախի հիմնախնդիրն է եղել։ Արցախի ժողովրդի իրավունքի հիմնախնդիրն է եղել։ Այսօր ոնց դարա, որ դուք մոռացաք բոլոր այդ, որ ասեմ, կարևոր ունեցող հանգամանքները։ Այսօր ում շնորհիվ ենք դուք եկել իշխանության։ Ինչի շնորհիվ, ինչ հարցերի շնորհիվ, ինչ կոչերի, ինչ թեզերի, ինչ ուղերձների շնորհիվ եք եկել դուք իշխանության։ Մոռացել եք։ Կամ էլ ում թևերի տակ եք դուք, որ ասում ձեր շրջապատում գտնվող ահագին մարդիկ կան, որ ի շնորհիվ այն զոհվածների են այսօր իրենց ճանաչում։ Շնորհիվ այն առաջնորդներին այսօր իրենք ղեկավարում։ Բայց այն ժամանակ դուք այդ բառերը օգտագործելով այսօր հակառակ process-ը իրականացնելով դուք ձեզ որպես մարդ, հայ չեմ ասում, հələ սկսենք մարդկային սկզբունքներից, որպես մարդ դուք իրոք ձեզ մարդ եք համարում։ Հիմի օրեցօր մեկ ամեն օր մի նոր բան լսելով, կամ մի նոր միտք սրանց կողմից լսելով, որ զարմանում ենք կամ ինչ որ մեր ընդհանուր, որ ասում եմ, բաների հետ չի համընկնում, երևում է, որ սրանք դրածո են, չէ եղել, երևում է, որ սրանք բերել, որ ասում եմ, ուղերձել են, բերել են դրել այդ պաշտոնում, հենց այդ կարևոր հարցերի խոչընդոտելու, բանակը քանդելու, զինվորների արյունի վրա պաշտոններ ձեռք բերելու, փող ավաստակելու, պարգևատրվելու, էլ ուրիշ մեկ ուրիշ ինչ ենք տեսնում, այդ ինչ տեսնում եք, դրա մասին եք, չէ խոսում։ Այսքանը բանակի հետ կապված, այդ բանակի հետ կապված ուրիշ միտք եմ ասում, որ սրանց պահվածքի հետ կապված, բայց ես մեր ժողովրդի, մեր հայ ազգին ուզում եմ ուրիշ բան ասեմ։ Մենք բոլորս գիտենք մեր բանակը ինչ նշանակություն է ունեցել մեր տարածաշրջանում, հայի համար, Հայաստանի Հանրապետության համար, Արցախի Հանրապետության համար։ Մենք դա բառերով չենք ասում, մենք տասնյակ տարիներ տեսել ենք այդ բանակի դերակատարությունը։ Այդ բանակն է, որ կարողացել է Ադրբեջանին միշտ բերանը փակի կամ ատամ ցույց տա։ Ուզում եք ասեք Ադրբեջանը 10 տարի առաջ չէր ուզում հարձակվեր Արցախը գրավելու։ Ուզում եք ասեք, որ ահագին ժամանակներ Ադրբեջանի մտքում չկար ռազմական ձևով հարցի լուծմանը։ Միշտ էլ եղել է։ Միշտ Ադրբեջանի մոտ եղել է այդ հարցի լուծումը ռազմական բանով, ձևով։ Խի չի եղել այն ժամանակահատվածում, այլ եղել է այն Նիկոլի կամ Նիկոլի նմանների, որ գալուց ղեկավարության ընթացքում։ Այդ մեծ հարց է, չէ՞ ծագում։ Բացի դրանից, այս սրիկաներ, եթե պատերազմում կամ էլ ինչ որ ժամանակահատվածում 44 օրյա պատերազմի հետ կապված է, դրանից հետո մնացած են 4 պատերազմը, որ դուք բերել եք ժողովրդին։ Մի պատերազմի մեջ դուք չկարողացաք հաղթող կողմ լինեք։ Մի պատերազմում դուք չկարողացաք դրսևորեք ձեր սխալները, որ 44 օրյա պատերազմի ժամանակ ուրիշներին եք մեղադրում պարտության մեջ, որ եկել պարտվել եք, բայց հաջորդական պատերազմների ընթացքում ով էր մեղավոր։ Չէիք կարողացան, ուզում եք ասեք ձեր սխալները ուղղեք, որ հաջորդ պատերազմում հաղթող կողմ լինեք։ Ոչ թե չեք կարողացել, այլ սուտ եք ասում, այլ որովհետև դուք վաճառել եք Արցախը, այլ որովհետև դա պլանավորված ծրագրավորված հարց է եղել։ Դուք էլ դրա համար եկել եք իշխանության։ Հիմի հաջորդական շարունակական նորից եմ ասում, մեզտեղ վերականգնելը հզոր Հայաստանի ամենաառաջնային կարևոր ունեցող հանգամանքը դա մեր հայոց բանակն է։ Մեր հայոց բանակը մինչև չուժեղանա, մինչև ոտքի չկաղնի, այս երկիրը ոչ մի ձևի չի զարգանալու, հայը ոչ մի ձևի չի զարգանալու, ոչ տնտեսական, ոչ մի ոլորտով ուղղության վրա չի զարգանալու։ Դու պիտի ստեղ ուժ ներկայացնես, դու պիտի ստեղ ինքդ անվտանգության այդ տարածաշրջանում քո դերակատարությունը ցույց տաս, որ մարդիկ ինչ որ ներդրումների հետ կապված է, կամ ինչ որ դաշնակից լինելու հետ կապված է, կամ մնացած միջազգային հանրության աչքի առաջ կամ միջազգային այդ
ղեկավարների աչքի առաջ դուք լինեք դրսևորած այն բանը կառույցը, այն պետությունը, որ ձեր հետ հաշվի նստեն, ձեզ հավատան, ձեր հետ գործարք, որ ասма բան անեն, տարբեր ոլորտների հետ կապված բան անեն, ստորագրեն, այդ դա է էությունը, դա է հայի կերպարի հզորության այդ բանը, տեսակը։ Հիմա այսօր բանակին դու գալով ինչ որ բաներ շնորհավորում ես, բայց բանակին չես կարևորացնում։ Գնում բանակի մասին տարբեր տեղեր խոսում ես, բայց մի ուրիշ տեղել ասում ես դե տանկ էլ ունեք, բանակ էլ ունեք, ինչ հետո ինչ տեսանք, ինչ եղավ։ Կարևորացնում ես բանի այդ Տրիմպի բանը, այդ Զանգեզուրի Միջանցքի այդ երկաթուղային ճանապարհը, բայց ոչ պետության շահերը, ոչ ժողովրդի շահերը, ոչ էլ քո ազգային սկզբունքները։ Էտա ձեր մոտեցում, էտա ձեր վաղվա ասած ապագայի հետ կապված ինչ որ թեզեր կամ ինչ որ խոստումներ։ Ոչ մի խոստում իրականություն չի դարձել սրանց մոտեցումների կամ սրանց ներկայացրած ոչ մի պարագային, ոչ մի ժամանակահատվածում։ Սրանք սուտասաններ են, ժողովուրդ։ Սրանք ոչ թե ես եմ մենակ ասում, որ սրանք սուտասաններ են։ Սրանք ազգը քո իր ազգը խափելով, իր ազգին խափելով են սրանք, որ ասում եմ, իրենց աթոռները պահում, իրենց որ ասում եմ, գնում են տարբեր երկրներում բաներ ողորմում, գնում են տարբեր երկրների հետ շփվում, դեղից հույսը հավատ բերում մեր ժողովրդի մեջ, որ ուրիշ երկրները պիտի գան մեր երկրին բան անեն, որ ասում եմ, տեր կաղնեն կամ էլ ինչ որ նրանց հիման վրա մենք կարող է ուժեղանանք, որ նրանց հիման վրա մենք կարող է մեր անվտանգությունը ապահովենք։ Դուք պատկերացնում եք ինչ անմակարդակ կամ բան ղեկավարների հետ մենք գործ ունենք։ Ուրիշ ղեկավարներ, ուրիշ երկրների պիտի մեզ գան տեր կաղնեն, կամ էլ ուրիշ ղեկավարներ, երկրի ղեկավարների խոսքով մենք պիտի ձևակերպենք մեր բարվա երկրի հզորությունը կամ զարգացումը։ Տես բան չկա։ Ամեն մի երկիր, բացի Հայաստանի տարածքից, որ տարածքում է լինում է, նա առաջերտին իր շահերի համար է լինում։ Բացի իր շահերից, այդ տարածաշրջանում ունեն իրենք հակասող, որ ասում եմ, թշնամանք ունեցող երկրներ էլ։ Դրանք առաջերտին այդ հարցի լուծումների համար են, չէ, այդ շահերի համար են, չէ, գալիս, որ ասում եմ, այստեղ ինչ որ բան ձևակերպել է։ Հասկանալի է դրա տակ, որ ասում եմ, ուրիշ բաներ են ներկայացնելու, տնտեսության զարգացման, իրավունքների հետ կապված, հզորացման, այս մեկ ասելու, բա պիտի ասեն։ Բա մի քանի բառեր պիտի ասեն, որ սրանց բերանում լեզուտեն մեր ժողովրդին խափեն, ասեն, որ ժողովուրդ տեսնում եք, չէ, մենակ մենք չենք ասում, այդ երկրները պատրաստ են Մար Հայաստանի ժողովրդի, հայ ժողովրդի մասին մտահոգված մտածում են, ցավում են մեր ժողովրդի մասին։ Բա 10 ամիս բլոկադայի մեր ժողովուրդը սոված այդ երկրները չէին մտածում։ Ուզում եք ասեն կարող էին մի բան անեն չեն արել, կարող էին չեն արել։ Բայց ժողովուրդը մարդիկ չէին այդ Արցախում գտնվող, որ այդ պատերազմի ընթացքում մեկը մի հատ հայտարարություն չկատարեց, որ այդ պատերազմը կայացնի կամ Մարդասպան Ալիևին ճնշեն, որ այդ ձևի գործողություններ չիրականացնի Արցախում։ Չէին կարողացել այդ երկրները, որ այսօր միանգամից մտահոգվեցին հայ ժողովրդի մասին, մեր ազգի, մեր ասում եմ, մեր պետության մասին։ Սուտ է, տես բան չկա։ Բոլորը օգտվում են սրանց թույլ լինելուց, բոլորը օգտվում են սրանց կործանված, պարտված իրավիճակից, որտեղ թուլություն կա, դեղ ավելի շատ են ներխուժում տարբեր երկրներ կամ տարբեր գերպետություններ։ Այ խնդիրը սրա մեջ է, ու սրա շարունակությունը որ սենց գնա, նորից եմ ասում, այս ողբերգությունները կրկնապատկվելու է, սրա տակ, այսի ականները, այսի մեծ ականներ են տեղադրում մեր պետության, մեր հայրենի հողում, այս ականները իրենք են տեղադրում, իրենք էլ որ ժամանակ ուզեն, էդ էլ պայթեցնելու են։ Սրանք հարցի լուծում չունեն, սրանք են ձևի պետությունների հետ են հարաբերությունները խոսքի ձևակերպում, որ հայմատաբար սրանք ասելիք չեն կարա նրանց հակասեն, չեն կարա նրանց դեմ խոսեն, չեն կարա նրանց ասածը չանեն։ Ամենամեծ խնդիրը դրա մեջ է, որ չթողեք, որ ասում եմ, ինչքան բան երկրներ կան, այս մեր հողի վրա իրենց շահերը ամրապնդեն։ Առաջերտին մեր թշնամու մասին է խոսքը գնում։ Թուրքիայի ու Ադրբեջանի, Թուրքիա-Ադրբեջանի այսօրվա ներկայացրած մտքերը ձևակերպել այս տարածաշրջանում համընկնում է ներկայաիշխանության մտքերին։ Դա ինչ է ասում բոլորիս։ Թուրքիայի, Ադրբեջանի նախագահի
հերրակա տեսլականը կամ ծրագրերի իրականացումը համընկնում է մեր պետության հայ ազգի ներկայիշխանության ձևակերպումներից։ Դա ինչ է ասում, ժողովուրդ։ Դա որ տեսնում են իրենք այս երկիր այս տարածքը թուրքացման, սրանց ինչի համար է ձևակերպում, նրանց համընկնում նրանց ձևակերպումների հետ, որովհետև սրանք արդեն, որ ասում եմ, բանով քաղաքական դիակներ են։ Սրանց ղեկավար ոչ մեկը չի ընդունում։ Սրանց որտեղ մեկտեղ գալիս է մասնակցում, սրանք ոչ թե գալիս են երկրի ղեկավար կամ երկրի ինչ որ պատասխան, սրանք գալիս են որպես ներկայացուցիչ, ոնց որ մի հատ ՀԿ-ի ներկայացուցիչ, որպես մի հատ բանի, որ ասում է կանտորի ֆիրմայի ներկայացուցիչ։ Այս սրանց այդ ձև են ընդունում, ոչ թե ասում եմ ես եմ ասում, այլ տեսնելով հարաբերությունները սրանց նկատմամբ կամ սրանց այն դրսում հանդիպման ժամանակ կայացրած որոշումների հիման վրա ինչով են հետ գալիս, ինչ շահերով են հետ գալիս, ոչ մի շահերով, պայմանավորություն են մենակ ձեռք բերում, պայմանավորությունը ձեռք են բերում այն հարթակում, այն դաշտում, որտեղ այդ դաշտը կամ այդ պայմանավորության հարթակը թելադրում է թշնամին, թելադրում է թշնամու ղեկավարները։ Հիմի մեկ վաղվա օրը, թե մեր բանակի հետ կապված է, թե մեր բոլոր Հայաստանի զարգացման հետ կապված բաները, մենք տեսնում ենք, չէ՞ որ սաղ սուտ ուղությունները կամ սաղ սուտ խոստումները, մենակ բանակը, հայոց բանակը պիտի ուժեղ լինի, ամեն ինչ պիտի անենք, որ հայոց բանակը ոտքի կաղնի նորից, ամեն ինչ պիտի անվի, որ հայոց բանակը նորից էլի իր կարևորությունը այս տարածաշրջանում դերակատար լինի, դա էլ մեր բոլոր ամեն մի ազգի մեր ներկայացուցիչների վաղվա օրվա զարգացման կամ մեր հայ լինելու այս տարածաշրջանում դրա ամրապնդելու հարցն է։ Բայց նա ասում է, որ հիմա նոր այսքան տարի անց մեր բանակը այսքան հզոր է եւ վերջապես մենք մեզ գումար ենք ծախսել զենք գնելու համար եւ վերջապես մեզ վաճառում են զենք, քանի որ միջ այս իբրև թե չեն վաճառում եւ նոր նախագահ Քոչարյանը անդրադարձավ այդ հարցին իր ասուլիսում, որ երբեք նման խնդիր չի եղել զենք գնելու, իսկ նա Փաշինյանը մեկնաբանում է այսպես, որ նախկինում մեզ չէին վաճառում զենք, քանի որ միջազգային գործընկերները վստահ չէին, որ այդ զենքը կտեղակայվի Հայաստանի ճանաչված սահմաններում, այսինքն ոչ Արցախում, եւ նաեւ վախում էին, որ այդ զենքը կտրամադրվի հապկին։ Նայեք, ելի հայոմատաբար սրա ասած մտքերը, որ ընդհանրապես չի համընկնում նախկինում եղած այդ իրավիճակին։ Բայց 30 տարի մեկ ինչ զենքով ենք պահել Արցախը։ 30 տարի Ադրբեջանը ինչից էր վախում հարձակվել Արցախի վրա։ Ինչից էր վախում Ադրբեջանը 30 տարվա ընթացքում հարձակվել Արցախի վրա։ Ուժ էր, չէ՞ զգում։ Ինչ որ կասկածանքներ ուներ, չէ՞ որ կարող է հարձակվի ու պատժվի, չէ՞։ Ինչ որ ամեն մի որոշում կայացնելու համար այդ հզորություններ չէ իրան պահում։ Այդ բերանը, այդ թուրքի բերանը դա էր, չէ՞ փակվում։ Բա ինչի քո ժամանակի ընթացքում, այն ժամանակի ընթացքում այդ զենքով, այդ զինամթերքով, այդ բանակի ուժեղ, որ ասում եմ, ոգով կարողացանք դիմադրել, բայց ձեր գալու իշխանության ընթացքում որ 4 անգամ պատերազմ եղավ, այդ 4 անգամ պատերազմի ընթացքում պարտություն կրեցիր դու։ Նորից եմ ասում, դու պարտություն կրեցիր, որովհետև դու են չես, դու են առաջնորդ չես, դու են ղեկավարը չես, դու են համարձակը չես, դու են հզոր մարդ չես, որ առաջներում մեր առաջնորդները կարողանում էին այդ պատասխանատվությունը, այդ խիզախությունը ձեռք բերել ահագին տեղեր իրեն զոհաբերելով, դու վախեցիր քեզ զոհաբերես հանուն հայրենիքի։ Դու վախեցար քեզ զոհաբերել կամ քո շրջապատից մեկը իրան զոհաբերի հանուն հայրենիքի։ Դուք սպեկուլատներ եք, դուք սրիկաներ եք։ Դուք ազգի արյունով, հայրենի հողով խաղ եք խաղացել։ Ձեր ապրելակերպը բարելավելու համար, լավ կյանք բանանելու համար, ապահովելու համար, որովհետև մենք այսօր դա եք մենակ տեսում, որովհետև մենք այսօր տեսնում ենք 5000-ից ավել զոհ, բայց ձեր ապրելակերպը լավացած, մենք այսօր տեսնում ենք Արցախը հանձնած, վաճառած, մեկ էլ դուք ձեր բարենպաստ կյանքը բարելավելով, այսօր մենք տեսնում ենք 50,000 ցեղասպանությունից փրկված մարդկանց այն ողորմելի ապրած կյանքը, բայց դուք ձեր կյանքը բարելավելու։ Հայմատաբար էտա չէ երևում մենակ։ Մի ուրիշ բան ինձ ասեք, մի ուրիշ մի հատ որ ասում եմ ոլորտ ուղղություն դուք ասեք, ժողովուրդ ձեզ եմ ասում, բոլորին եմ ասում, որ սրանք
այս կողմին, որ ասում է զոհաբերել են, այս մյուս կողմում հաղթել են կամ առաջ խաղացում ա եղել, չկա տենց բան։ Ամեն ինչի հիման վրա ազգովի կործանվել է, ազգովի պարտություն են տարել, ազգովի տարել են մեզ նվաստացման, ազգովի տարել են խայտարակ, որ ասում եմ մի հատ իրավիճակի։ Բայց այս իրավիճակում նմանատիպ մարդիկը այդ ժամանակահատվածում, որ պատասխանատվություն են կրել, լեզուները բացում, բերանները բացում են, սրանց լեզուներն էլ պատա գալիս, ինչ որ բան մեղադրելու ուրիշներին, կամ ինչ որ բաներ խոստովանելու վաղվա օրվա վրա, գալով այդ պատերազմի խոսքի հետ, զենքերի վաճառման կամ մենք զենքեր եք ձեռք բերում, զենքերը ինչի համար ես ձեռք բերում, եթե Արցախի հարցը փակել ես։ Զենքը ինչի համար ես ձեռք բերում, որ Զանգեզուրի միջանցքը առևտրական մթնոլորտով ձևակերպել ես։ Զենքը ինչի համար ես ձեռք բերում, որ դրա համար էլ հպարտանում ես, որ ավելի ուժեղ զենք եք, ում համար մի հատ պատմական թշնամի ունենք Թուրքիաներ, Ադրբեջաներ, որ երկար ժամանակահատվածում սրանք մեր լավ լինելս թե չէին ուզում, մեր զարգացումը չէին ուզում, մեր ոչ մի մեր ազգի հետ լավ բան չէին ուզում։ Դու հիմի այսօր դրանց հետ գրկախառնության մեջ, դու հիմի այսօր դրանց թելադրանքով վախուց դրանց, որ ասում եմ, հանձնարարություններն ես կատարում այս տարածքում։ Ինչի մասին, ինչ զենքի մասին ես խոսում։ Քո նման մարդու ձեռը մի հատ ատոմային ռումբել տան, դու պարտված ես։ Քո նման մարդուն, ձեր նման մարդկանց ամենահզոր զենքն էլ տան, դուք պարտված եք, որովհետև դուք վախկոտ էյուցայի վախկոտ տեսակն եք, որովհետև դուք պատրաստ չեք հանունի համար աշխատելու կամ հանունին համար ձեզ նվիրաբերելու կամ զոհաբերելու։ Դուք պատրաստ եք մենակ ձեզ համար աշխատելու, դուք ձեր պատրաստ եք մենակ ձեր շրջապատի կամ ձեր կյանքը բարելավելու, բայց ես ասեմ դες, ձեր մեղքով ինչքան զոհեր ենք ունեցել, ինչքան կորուստներ ենք ունեցել, ինչքան լավ բանի էլ դուք հասնեք, ձեր գլխին հարամելու է, չի հալալելու, ես նորից եմ ասում, դուք չեք պատկերացնում Արցախայության այն 150,000 տեղահանված Արցախայության խոսքի այն բանը իրավիճակը ինչ իրավիճակում են ու ոնց են ձեր նկատմամբ իրենք տրամադրված կամ ձեր նկատմամբ իրենք ինչ բառեր են օգտագործում այն զոհված այն հազարավոր զոհված տղորց հարազատները ծնողները չեք պատկերացնում ձեր նկատմամբ ինչ որ ասում է մտքեր կամ բառեր են կամ ինչ որ ասում եմ բանով են մտածում ձեր նկատմամբ ես ասեմ մենակ 20 թվի պատերազմի հետ կապված չի 88 թվից շարժմանից հետո սկսած բոլոր են մարդիկ բոլոր են առաջնորդները ով ունեցել են մեծ դերակատարություն 92-94 թվականների այդ պատերազմի ընթացքում բոլոր զոհաբերած իրենց հերոսները տղերքը դրանց հարազատները ես վերջի ժամանակները ահագին այդ ժամանակվա մարդկանց հետ շատ եմ շփվում, ովքեր ողջ են։ Գիտեք, ինչ ճանապարհ են անցել այդ մարդիկ։ Ինչ վտանգներով են անցել այդ մարդիկ։ Գիտեք, ինչ պատասխանատվություններ էին կրում այդ մարդիկ, այն ժամանակ, որ անհնարին իրավիճակ էր, որ անհնարին լուծումներ չէին էլ տեսնում, բայց մարդիկ գիտակցաբար գնում էին, հաշվի առնելով, որ կարող իրենք էլ զոհվեին, գնում էին պատասխանատվություն վերցնում ու այդ հարցերը վերջնականում, որ ասում եմ, լուծումներ, դրական լուծումներ ստացանք։ Դրանից շարունակական եկավ, որ ասում եմ, այդ 30 տարվա ընթացքում մեր Արցախի հայկական լինելի ամրապնդումը, Արցախի պետության ձևակերպումը, օրինավոր դաշտով, միջազգային հանրության ներկայացուցիչները բոլոր այդ բաների ժամանակ ընտրություններն ա թե ինչ որ կարևոր նշանակություն ունեցող օրերի հետ կապված միջազգային տարբեր երկրներից, տարբեր լուրջ կենտրոններից դեղ մասնակից են եղել։ Ու բոլորը միշտ ողջունել են։ Բոլորը միշտ այդ հարցի լուծման բանը ճանապարհը միշտ տեսել են դիվանագիտական ձևակերպումով։ Միշտ այդ հարցի լուծումը տեսել են առանց ուժի սպառնալիքով, առանց պատերազմի։ Ու 30 տարի այդ Ալիևն ու այդ Էրդոգանը այդ բանակցային սեղանում էին նստած, որտեղ քննարկում էր հարցի լուծման դիվանագիտական ձևակերպումով։ Ոչ թե պատերազմի սպառնալիքով կամ պատերազմի բանով։ Հենց դուք եկաք իշխանության,
Հենց դուք եկաք իշխանության ու սկսեցիք ձեր զորո կետից, դուք համ թշնամու բերանում լեզու դրեցիք, համ թշնամուն հրահանգեցիք պատերազմի, համ էլ թշնամու հետ համագործակցելով, նորից եմ ասում, համագործակցելով ուրիշ ձևի թշնամին չի կարա հայ ազգին հաղթեր։ Հայ ազգին հաղթեր մենակ թշնամին, եթե ազգի մեջ մենք չունենայինք դավաճան։ Թուրքը մենակ հաղթում է հային, այն ժամանակ, եթե ազգից մեջ կա դավաճան։ Եթե դավաճան չկա, դավաճանական բաներ չկա, մոտեցումներ կամ դավաճանական համագործակցություն չկա, թուրքը կյանքում մեր պատմության մեջ թուրքը մեզ չի հաղթել։ Այս կարևոր մտքեր, այս կարևոր բաները խոսքեր ինչի համար եմ ես այսօրվա իրավիճակում ավելի շատ բարձրաձայնում։ Գալիք ընտրությունների համար եմ ուզում մտահոգություն, հույս ու հավատ, գալիք ընտրությունները ես ուզում եմ տեսնեմ որպես հասարակության մի մաս ժողովրդի հաղթանակը։ Անձերի հաղթանակի հետ չեմ խոսում, ժողովրդի հաղթանակը։ Ժողովրդի հաղթանակը այսօր ուզում ատենա արժանապատիվ հայի կերպարը։ Ժողովուրդը այսօր ուզում է վաղ օրը իրեն տեսնի հետ վերադարձ արցախայությունը իր բնորանը։ Հայ ժողովուրդը իր ամեն մի կերպարի մեջ տեսել է համարձակությունը, խիզախությունը, հերոսությունը, ամեն ինչի մեջ տեսել է միշտ լավ բանը, որովհետև մեր ազգի մեջ լավ բանը ավելի շատ է արդյունքներ բերում, քան վատ բաները, որ սրանք գեներացնում են, պառակտելն է, ատելությունն է, սրանց կողմից, որ ամեն ինչ անում են այդ պառակտման ատելության հետ կապված, դա մեր ազգի կերպարի հակառակ տեսակն է։ Մենք այդ ազգից ենք ժողովուրդ, բերեք մենք ուշքի գանք, բերեք մենք ամեն մեկս գիտակցաբար չլսելով քարոզությունները կամ մտքեր խոսքերը, ամեն մեկս մեր ընտանիքից սկսած, մեր շրջապատը ընկերությունից սկսած, մեր հարազատներից սկսած, մեր մարտական ընկերներից, մեր զոհաբերած են տղորց, են իրաց որ ժամանակ, որ եղել են իրանց դրսևորումներից, իրանց պահվածքներից, այ բերեք դրան նորից վերածնվենք, բերեք դրան նորից վերակաղնենք, այ ազգի հզորությունն էլ դրա մեջ այլներ, որ դրա մեջ կա մի հատ մեծ բան, որ ասում եմ աղբյուր, որը այդ աղբյուրը համերաշխության աղբյուրն է, սեր ու հարգանք իրար նկատմամբ։ Այսօր որտեղ գնում ես, որտեղ որ միջավայրում լինում ես, այդ պակասությունը զգում ենք։ Բոլորս ենք, չէ՞ զգում։ Այդ համերաշխությունը, հարգանքը, սերը մեկը մյուսի նկատմամբ։ Ազգային, հայ լինի, որ հայ ես, որ ասում է երկեր էլ կային, ասում է հայ ես, վայ ես քո ցավը տանեմ։ Այդ մթնոլորտը պիտի ձևակերպվի նորից։ Ամեն մեկս կարող այս ժամանակները մեկի համար մի քիչ հարմար է աշխատելը կամ հարմար է լավ ձեռք բերել կյանքի բանով, այդ իմաստով եմ ասում էլի, հնարավորությունները ժողովուրդ այս իրավիճակը տանելու է բոլորիդ այդ որ ասում է կործանման այդ ձեր ձախողման այդ ձեր բոլոր այսօրվա լավ առիթներին։ Ես ձեզ ասում եմ Արցախը ձեզ ցավալի օրինակ։ Արցախում էլ կային, Արցախում ժողովուրդը լավ էին ապրում։ Այնով ասել, որ արցախցին լավ չի ապրել։ Արցախցին շատ լավ էր ապրում էր իր հողում։ Արցախցին շատ լավ էր ապրում էր իր հողում։ Հայմատաբար խոսքի, որ վերցնում ես, ման, գյուղացիներից սկսած, դա բանա, սահմանային գոտի է, բանա, կա վտանգներ, կա դժվարություններ կան, կա ամեն ձև, բայց հոգեպես, որ ասում է, սրտանց իր հողու, իր բնորանում, ինքը շատ լավ էր ապրում, ինքը երջանիկ էր ապրում, ինքը ամեն մի քայլին, ամեն մի բանի մեջ այդ կյանքի քաղցրությունը զգում էր այդ հողի մեջ։ Ինչի են ասում Արցախը սուրբ հող է, Արցախը իրոք սուրբ հող է։ Ով կյանքում մի անգամ եղել է Արցախում, բացի արցախցիներից, որ ասում է իր հարազատներ, բարեկամներից, անծանոթ մարդիկ կամ ինչ որ տեղերից Արցախում ով եղել է, իրենք միշտ առաջնային այդ միտքը ասել են. Արցախը սուրբ հող է։ Դրա համար այսօրվա այս կարգավիճակներում, որ ես հետևում եմ այդ բոլոր քաղաքական ուժերի կողմից, դե ներկա իշխանության կողմից հասկանալի է։ Արցախի հիմնախնդիրը միշտ բարձրաձայն եք։ Արցախի հայկական լինելի կարևորությունը միշտ բարձրաձայն եք, մի վախեք, մի հանեք այդ հարցը օրակարգից,
Մի գնացեք ներկա իշխանության օրակարգով։ Չի կարելի, ժողովուրդ։ Բոլորս էլ գնում ենք ամեն տեղ, ամեն քայլում մի հատ հերոսի կերպար ենք տեսնում։ Բացի Եռաբլուրից, ամեն տեղ, ամեն միջավայր մտնելով մի հերոսի հարազատի հետ ենք շփվում։ Մի հերոսի ծնողի հետ ենք շփվում։ Մենք ինչու ենք տղորցը անվանում հերոս, ինչու անվանում ենք այդ տղորցը, որ ասում դրանց անունը միշտ բարձր գնահատում կամ վառ պահում։ Ինչի համար։ Ես ուզում եմ այդ ինչի համարը դա իրականություն դառնա կամ միշտ այդ գործը մենք որ շարունակենք, այդ դրանով մենք կարանք իրավունք ունենք խոնարհվելով չպիտի մենակ նոր բավարարվենք։ Խոնարհվելը դա մենակ որ ասում ինչ որ բառեր չօգտագործել չի դրա համար, որ խոնարհվում ես այն գերեզմանի առաջ, որ խոնարհվում ես այն հերոսի առաջ, ուրեմն դու կարևորացնում ես իր զոհաբերած ինչի համար է իրան զոհաբերել, ինչի համար է ինքը այդ կյանքը իրան նվիրել։ Մեր համար է չէ նվիրել, հայ ազգի համար է, ամեն մեկիս համար է չէ նվիրել։ Դու սրանց մի լսեք, սրանք դա չարաշահում են, սրանք դա վաճառում են, դրանք սա ոտնահարում են, որովհետև դուք պատկերացնում եք հունվարի 27-ը սրանք հիշատակի օր են ձևակերպել, որ ունենք ու այդ հունվարի 27-ի հիշատակի օրը գնում են Եռաբլուր, խոնարհվում մեր հերոսների առաջ, խոնարհվում հերոսներին, որ իրենց զոհաբերել են ուրիշ կարևոր ամսաթվի հետ կապված, այդ ամսաթիվները չեն կարևորացնում կամ հիշատակի օր չեն բանանում, վերցնում են առանձին մի հատ հիշատակի օր ձևակերպում։ Բա որ տղա եք, իրենց զոհաբերած այդ օրը, այդ օրվա կապակցությամբ դա հիշատակեք, եթե տղա եք, եթե չեք վախում, եթե որ ասում անկեղծ եք, եթե պիղծ չեք, եթե դուք սպեկուլատներ չեք, այդ տղոր զոհաբերած այդ կարևոր օրերը դուք դա բան արեցիք, վառ պահեցիք կամ էլ կարևորացրեք այդ օրը, խի չեք անում, էդ էլ է չէ հարցական, էդ էլ է չէ մեծ մտածմունքի կասկածանքի տեղ տալիս, որ ձեր բոլոր մոտեցումները, բոլոր ձեր որ ասում ինչ վաղվա օրվա մեզ սուտ էլի բաներ եք խոս տալիս, էլի մեր գլխին ողբերգություն է գալու, էլի մեր գլխին ողբերգություն է բերելու, սրանց նման է, ոնց կարաք դուք պատկերացնեք, սրանց ղեկավարման ընթացքում, որ մենակ մենք ողբերգություն ենք տեսել, կործանում ենք տեսել, որ վաղվա օրը կամ այս ընտրություններից հետո սրանք մեկ էլ տեսար կարողա ինչ որ լավ ապագա բերեն այս ժողովրդին։ Դու գետին մտնեմ ես ոնց կանեմ, ես աննորմալ, անգրագետ, ապուշ մարդ պիտի լինեմ, որ ես դա ամբողջ բանը ընդունեմ կամ հավատամ։ Սասուն Միքայելյանը երեք Եռաբլուրում հայտարարեց, որ դերեք չբզբզանք, թշնամի 20 տարի զենք էր առնում, այդում գրքին պետք է թափվեր։ Սասուն Միքայելյանը ումով է Սասուն Միքայելյան դարել։ Ես հարց եմ տալիս, որտեղից ծնվեց Սասուն Միքայելյանը։ Ում թևի տակից դուրս եկավ Սասուն Միքայելյանը։ Այդ նույն Սասուն Միքայելյանը առավոտը ծիրիկուն Վազգեն Սարգսյանի անուն էր տալիս։ Այդ նույն Սասուն Միքայելյանը ամեն օր ամենտեղ Վազգեն Սարգսյանի անուն է տալիս։ Այսօր Սասուն Միքայելյանը իր անունից է խոսում։ Սասուն Միքայելյանը ով է։ Սասուն Միքայելյանը եթե ով լիներ, Վազգեն Սարգսյանի գործը կշարունակեր։ Սասուն Միքայելյանը եթե ով լիներ, որ այսօր ինչ որ բանալ մեկնաբանություն է տալիս, Սասուն Միքայելյանը շրջապատում եղած զոհաբերած այն հերոսների գործը կշարունակեր։ Սասուն Միքայելյան, քո մարտնկերդ, որ իրան զոհաբերել է, որ եկել է պահը քեզ դու քեզ զոհաբերելու, խի չես է գնում այդ քայլերին, խի չես շարունակում։ Ինչն է խանգարում։ Այստեղ արդեն հայի իսկական կերպարի մասին է խոսքը գնում։ Ով է եղել իրական նվիրված զինվորը, ղեկավարը, առաջնորդը, ով է իրական բանում, որ ասում է, տեսնում ենք իրանց սուտ ձևակերպումներով։ Ամոթա, տես բաներ մի արա, տղա ջան, վաղվա օրը, նորից եմ ասում, ձեզ ասելիքներ կամ անելիքներ չեք ունենալու։ Մի գնացեք, որ ասում է, զոհ դարեք, այս բանում, այս ներկա իշխանության կամ այս բանի իրավիճակին, չի կարելի։ Մարդ նոր մի բառը միշտ ասում, ներկայացնում է, հպարտանում է, այդ գիծը միշտ պիտի պահի։ Տղամարդու հատկությունը դրա մեջ է, գիծը պահի միշտ։ Միշտ քո ասելիքն է, քո ուղղությունն է, քո որ ասում է մտքերի, խոսքերի տեր կաղնելու այդ գիծը միշտ պահի։ Տղամարդկության առաջնային բանը հատկությունը դա է։ Մի արեք այդ բաները, տղերք,
նորից եմ ասում, մի քիչ բանի ծանր հետևանքները դա տալիս կամ հոգեբանական ծանր բաները այդ մարդկանց նկատմամբ այդ դրանց կորցրած հարազատների, որ դա տեսնում են, այդ նույն հարազատները, այդ նույն Սասու Միքայելյանն, Կամիրա նման են մնացած մարդիկ են, որ այսօր հակառակ բաներն են ասում, այն հարազատները տեսնում են, ով ձեզ ավելի լավ է ճանաչում, ով ձեզ ավելի լավ գիտի, ով ձեզ ավելի լավ է ծանոթ այդ ժամանակներում ձեր պահվածքով, դրսևորումներով, բանով, դրանց համար զարմանալի մարդ եք դուք դարել։ Այսօր ինչ պատահեց ձեր հետ, այսօր ինչ եղավ ձեր հետ, կամ էլ վերցնես Արամ Սարգսյանի, Վազգեն Սարգսյանի եղբորը։ Արամ Սարգսյանը ով կլիներ, եթե Վազգեն Սարգսյանը չլիներ։ Դե Վազգեն Սարգսյանով չես դու Արամ Սարգսյան քեզ ճանաչում որպես Արամ Սարգսյան, չէ՞։ Դա տղեր դե մի բանով հասկացեք, էլի որ այն բանը որ ձեզանով մարդու իրանով ճանաչեն, այն բանը որ մեկով ճանաչեն։ Եթե այն մարդիկ մի ուրիշ հզոր մարդով են ճանաչում, կամ սրա տղան է, կամ սրա եղբայրն է, կամ սրա խոսքի ընկերն է, դուք պիտի կարողանաք այնձևի ձեզ դրսևորեք, որ հայմատաբար ում հետ հայմատում են, լա գոնե նրա կեսը, կամ էլ եթե կարաք նրա արածից կամ էլ նրա կերպարից ավելի մեծ կերպար ձեռք բերում, այդ ժամանակ ողջունելի կլինեք, այդ ժամանակ բոլորիդ առաջ կխոնարհվեմ, այդ ժամանակ բոլորիդ հետ միասին կքայլեի, ու մենակ ես չի, հազարավոր, տասնյակ հազարավոր ազգի ներկայացուցիչներ այդ ժամանակ բոլորի հետ միասին էլ կքայլենք, որովհետև բոլորիս նպատակը մեկն է, բոլորիս նպատակը այն է, այդ տղերքը ինչի համար զոհաբերել են, այդ գործը շարունակելու։ Բոլոր այդ տղերքը ով իրան զոհաբերել է, ով իր էությունը, գործնեությունն է կամ նպատակներն է առաջնային բան արել, դա եղել է Սուրբ Արցախը։ Ով ինչ ուզում է ասի, ով որտեղ ուզում է քարոզություն կատարի, ով որտեղ ուզում է ղեկավար լինի, Արցախի անունը որ չկա, դուք էլ չկաք։ Արցախի Սուրբ Արցախը որտեղ մոռացության տակ դուք պարտված եք։ Պարտված եք առաջերտին ազգի ժողովրդի մեջ, երկրորդ այս տարածաշրջանում որպես պետություն էլի պարտված եք։ Արցախը միշտ եղել է մեր ազգի հպարտության բանը, որ ասում է սիմվոլը։ Արցախով են միշտ ծառայում էլ Արցախումով ծառայում էր Արցախում միշտ հպարտանում էր որ Արցախում է ծառայել։ Ով մասնակցել է Արցախի պատերազմների միշտ հպարտանում էր որ մասնակցել է։ Ով Արցախի հետ կապված ինչ առաջխաղացումներ կամ ինչ որ բաներ է ձեռք բերել, դա միշտ հպարտությունով է արել։ Դա միշտ հպարտությունով է ասվել։ Այդ մարդիկ միշտ ընդունվել են, ողջունել են։ Բայց այսօր ինչ եղավ արա։ Բայց Սուրբ Արցախը խիմեք դավաճանեցինք։ Խիեք դավաճանում արա այդ Արցախին։ Այսօր մարդիկ վախում են այդ բառը օգտագործելուց, ահագին տեղերել եմ դա նկատում։ Դաժե վերջին քարոզչական այս ընտրությունների, նախընտրությունների տարբեր մարդկանց ծրագրերի մեջ եմ տեսնում, որ Արցախ չկա։ Նիկոլե օրակարգով են գնում։ Նիկոլե ասածներին եք հավատում, որ Արցախից խոսեք, դա պատերազմ է կոչում կամ մենք պատերազմի ենք բերում ժողովրդին, բայց ինչ գիտեք այս ժողովուրդը ինչ է ուզում։ Բայց ինչ գիտեք այս ժողովուրդը ինչ իր վաղվա ապագան ոնց է տեսնում։ Ես գիտեմ թե այդ բոլոր այդ հանգամանքները թույլ ղեկավար կամ թույլ ներկայացուցիչի պահվածքի դրսևորում է։ Ցավոք սրտի նորից եմ ասում, մենք անցել ենք վերջի այս տասնյակ տարվաների ընթացքում պատերազմներ, դա մեր ուզածով չի եղել, մենք չենք հարձակվել, մենք միշտ պաշտպանվել ենք, մենք միշտ այդ պատերազմների հիման վրա պահպանել ենք մեր էությունը, մեր ազգային հզորությունը, վաղվա օրը պատերազմ որ ասում են լինելու չլինելու, հո մեզանով չի որոշվում կամ մեր այս սրանմա ղեկավարներով չի որոշում, գա պահը էլի այդ պատերազմը բան անելու, նորից էլի ելնելու է, ինչի համար, որովհետև քրիստոնյա երկիր ենք, քրիստոնեություն կրող ազգ ենք, մեր շրջապատն էլ պատմական թշնամիներ են, պատմական թշնամի ինչ եմ արում, բառը միշտ պատմական խոսք ասում, որովհետև միշտ նրանց նպատակը եղել է մեզ վերացնելու, առաջ երթին, որովհետև մենք քրիստոնյա ենք, հենց առաջի դրա համար, որ մենք քրիստոնյա ենք, հիմա ես այդ միտքերը ձևակերպելով անդրադառնամ նորից էլի եկեղեցու հետ կապված բանը, եկեղեցին այսօր ոնց որ բանակը մի հատ հզոր կառույց է մեր ժողովրդի համար, հույս ու հավատի հզոր կառույց է,
հույսը հավատ, ինքն էլ միշտ էլ տենց էլ եղել է, բայց առանձնապես այս օրերին դա մեծ կարևոր նշանակություն ունեցող կառույց է, որովհետև եկել է մի ժամանակահատված, որ մենք արդեն հայ էության, հայ լինել չլինելու կամ քրիստոնյա լինել չլինելու պայքարն արդեն գնում։ Արցախի կործանումից հետո մենք ստեղ արդեն հայի լինել չլինելու հարցն է գնում։ Առաջ որ Արցախը կար, ինքը եղել է անվտանգության, մայր Հայաստանի, որ ասում է անվտանգության բանավորողում։ Այսօր Արցախը որ չկա, միայնակ փրկությունը մեր այս տարածաշրջանում եկեղեցին է։ Այդ քրիստոնյա լինելն է, հայ լինել չլինելի հարցն է գնում ժողովուրդ։ Գալիք ընտրություններում ամեն մի մարդ գիտակցաբար, ով ոնց որ վաղվա օրը պատկերացնում է, այդ ձևի ընտրություններ պիտի անի։ Կա մի քանի ընտրության բաներ են, չէ, ներկայացնում մեզ։ Մեկը ասում է խաղաղության այդ թեզի տակ կռիվ չլինելու, իրանք են խոսք տալիս, որ մենք գանք կռիվ չլինելու, մենք մնանք կռիվ չլինելու, լավ եք ապրելու, ամեն ձևի տնտեսական զարգացումներ եք ունենալու, այս մեկ եմ ուզ։ Բայց ոչ մեկը չի ասում, հարց չի տալիս, կամ էլ այդ հարց շարունակությունը բան չեն անում։ Մենք քրիստոնյա մնալու ենք, մենք հայ այս տարածաշրջանում մնալու ենք, հայ ազգ, որպես ազգ։ Մենք կարող աստեղ ապրենք։ Մենք կարող է լավ բիզնես ունենանք, գործ անենք, աշխատենք, թուրքերը գան, բարեկամանան, այս մեկ է մյուսը, բայց դու քո կերպարը հայ լինելու, դու վստահ ես, որ դա մնալու է։ Նույն էլ քրիստոնյա լինելը, դու վստահ ես, որ մնալու է, եթե սրանց ասած այս բաներով շարժվի ազգը, կամ ժողովուրդը սրանց ազգով, այ ընտրությունների ժամանակ բոլորը տնօրինելու այդ հնարավորությունը։ Ում եք ուզում ձեզ ամեն մեկը վաղվա օրվա վրա տեսնենք։ Ինչ որ հայի ձևն է, կերպարն եք ուզում տեսնեք, սրա ասած նոր հայի տեսակն եք ուզում տեսնեք, թե միշտ որ եղել է հազարամյա տարիներ հայ, այդ հայի կերպարը։ Ու բոլորին էլ եմ կոչանում, բոլորին էլ հորդորում եմ։ Պաշտոն աթոռ զբաղեցնելու համար տվեք մենակ այն խոստումները, որը դուք կարաք դա անեք ձեր ազգի համար։ Դուք ինքներդ պատրաստ եք կամ դուք ինքներդ տեսնում եք, որ դուք ինքներդ կարաք ժողովրդի, որ ասում է բանի այս տարածաշրջանում, այս հայրենիքի, այս երկրի համար անեք։ Մնացած այդ բաները, որ ասում է նրբությունները, այդ տարբեր երկրների այդ հարաբերություններն է, տարբեր միջազգային հարթակներում խոսքի կարևորացնելով երկրի զարգացման այդ բաներն է, բերել ստեղ մեր երկիրը, դա ամեն ղեկավարել կարա անի։ Ու դա ես էլ ասեմ, այն ղեկավարը, որ ավելի հայանպաստ է, այն ղեկավարը, որ ավելի կարևորացնում է ազգի շահերը, նա կրկնապատիկ 10 պատիկ ավելի լավ կարա անի, որովհետև դրսում միշտ այս ղեկավարներին են ընդունում, միշտ այս ղեկավարներին են, որ ասում է, տեղ տալիս, ով առաջերտին իր ազգի շահերն է, նկատում եմ, որ իր ազգի շահերն է առաջ տանում, ով որ իրականում տեսնում է, որ ինքը իր հայրենիքի, իր ժողովրդին նվիրված ղեկավար է։ Դրանց դրսում կամ տարբեր միջավայրում ավելի շատ են ընդունում, ավելի շատ են տեղ տալիս։ Այս ասելիքներս այսքանա ես որ այսօրվա իրավիճակին տեսնում եմ, որ գնալով ավելի մեծամասնությունը զարգանում է ընտրությունների ուղղությունների վրա։ Դրա համար ես վերջի մտքերս ընտրությունների հետ կապված բոլոր են, նորից եմ ասում են, կուսակցություններն է, կազմակերպություններն է, կամ առաջնորդներն են, ովքեր իրենց առաջադրում են վաղվա օրվա տեսնելով իրենց երկրի ղեկավար, երկրի բան, ես խնդրում եմ բոլորիդ, չկրկնեք Նիկոլի սխալը, չկրկնել ինչի համար եմ ասում, խաբել, մարդկանց սուտ հույսը հավատներ շնչել կամ խոստումներ տալով պետք չի գալ իշխանությանը։ Այս ժողովրդի մի մասը, մեծամասնությունը ասեմ ձեզ, որը ամեն անգամ օգտագործել է, որ ասում է, չի մասնակցում կամ չի ներգրաված ընտրություններին կամ դրանք ոչ թե չէին ուզում, այլ զզվել են արդեն այդ մոտեցմանը։ Արդեն այդ մարդիկ զզվել են այդ կերպարներից, այդ խոստումներից, բայց իրենք պատրաստ են մասնակցելու, պատրաստ են այն առաջնորդի կողքը կայնելու, ով իրական մտահոգված ու իրական կերպար է իրենից ներկայացնում մեր ազգի համար, որ վաղը ես հպարտանամ այդ ղեկավարով, վաղը այդ ղեկավարի անուն ու տալով ես հպարտանամ, վաղը այդ ղեկավարի հետ ես իր որ ասում է հրահանգներն է կամ իր տված բաներն է, ես համարձակ գնամ, որովհետև հաշվի առնելով, որ չեն ոտնահարի, չեն զրոյացնի
այդ նմանատիպ, որ ասում այսօրվա մեր հերոսների առած գործերի բաները, արդյունքները։ Նայեք, Արարատ Միրզոյանի ասած մեջբերման ես զուգահեռ կարամ ես վերջի ժամանակ 10 հայը, որ մնացան Արցախայության, տեղաբանարեցին Մայր Հայաստան, չէ՞։ Արարատ Միրզոյան, դու հələ մի հատ պատասխան տուր տենամ այդ մարդկանց իրավիճակը ինչ էր ստիպել, որ տես լավ հարաբերություններ են ապրում ադրբեջանցիների հետ, ձեր ասած մեջբերումը, հա։ Ու հիմա էլ ձեր ղեկավարման ժամանակահատվածում, որ դուք ադրբեջանցիների հետ խաղաղության եք բոլորիս կոչ անում, ինչ պատահեց այդ 10 մարդուն, որ ադրբեջանցիները տեղահանեցին Մայր Հայաստան։ Ինչ եղավ, այդ նորմալ ապրելու, այդ նորմալ բանը ով խանգարեց։ Ով խանգարեց դա։ Ուրեմն սուտ է, չէ՞, դեր թեզերը, ձեր այդ կեղծ թեզերը, որ ասում եք, ներքին լսարանի համար, արտաքին լսարանի համար, այդ ներքին արտաքին լսարանի համար, բանը մենք միշտ տեսնում ենք դա իրականություն պատահած դեպքերից կամ իրադարձությունների հիման վրա։ 10 հոգի մնացած Արցախում հայ, Ադրբեջանի կողմից բանարեցին, փոխանցեցին բանը, Մայր Հայաստան։ Այդ մարդկանց հետ չեն պայմանավորվել, այդ մարդկանցից չեն հարցրել, ուզում եք դուք տեղափոխեք, թե ուզում եք գնաք, այդ մարդկանց չեն որոշել, որ մենք ուզում ենք տեղափոխվենք։ Եկան բռնեցին մի 4-5 ամիս էլ ասում մի հատ բանում էին պահում բանտի իրավիճակի տենց մի հատ սահմանափակ տարածքում էին ապրում, դրանից հետո էլ բերին ավտոները նստեցին, բերին հասցրին սահման դեղել փոխանցեցին։ Արարատ Միրզոյանը մի հատ այդ իր գործընկերների, թուրք գործընկերների հետ, որ տենց պլաններ եք դուք իրականացնում կամ ձևակերպում կամ հետագա իրականացման այդ բաներն եք մտածում, քայլերն եք մտածում, բա իրականություն կա, որ չի համընկնում ձեր ամեն ոչ մի բառի հետ, ոչ մի հատ մոտեցման հետ։ Բա դրա պատասխանները ով է տալու։ Բա դրա պատասխաններին խիչ եք բանանում, խիչ եք արձագանքում այդ նմանատիպ այդ իրադարձությունների հետ կապված կամ գերիների հետ կապված։ Էսի մեկվա իրավիճակում այնքան գերի ունեք բանում ադրբեջանցիների ձեռիմ։ Ինչ համերաշխության մասին է խոսքը գնում։ Եթե ադրբեջանցին տենց համերաշխ ցանկացող մարդ լիներ, գերիներ այդքան չէր պահի։ Եթե Ադրբեջանը տենց համերաշխություն ցանկացող մարդ լիներ, ցեղասպանության չէր բանանի Արցախահայությանը։ Հենց այդ նույն Արցախահայությանը, որ դու ասում ես, իրար հետ համերաշխ ապրում էին։ Այդ ղեկավարների մի կողմ հանի, ժողովրդի նկատմամբ ինքը այդ հանցագործությունը իրականացվել։ Հասարակ գյուղացու նկատմամբ, հասարակ ժողովրդի նկատմամբ այդ ցեղասպանությունը իրականացրել։ Ինչ համերաշխության մասին ես խոսում։ 15 թվի եղերնից հետո, եղերնի ընթացքում կամ եղերնից հետո ինչ համերաշխության մասին ես խոսում։ Ով է մեծամասնությունը տուժվել այդ ժամանակ։ Հասարակ ժողովուրդը, չէ՞։ Բա հասարակ ժողովրդի հետ համերաշխության ապրելու բանը հենց ժողովուրդը կդառնա այդ զոհը։ Բա այդ ղեկավար կամ էլ այդ բաներին է որ ասում մեղավորների խոսքի տենց որ վերցնես, դրանք թող է բանն են։ Բա խի ժողովուրդ պիտի միշտ տուժվի, որովհետեւ պատմական թշնամի է, Արարատ Միրզոյան։ Դու միջովորս էլ դա էլ լավ գիտես, որ պատմական թշնամի է։ Ինչն է խանգարում ձեզ բարձրաձայնելու իրականությունը կամ ճշմարտությունը։ Քեզ ինքդ Արարատ Միրզոյան, միջև պատերազմը դրսերում մատեր թափտալուց դոշեր խփում Արցախի կարևորության, Արցախի ժողովրդի ինքնունության, հայ ազգի, որ ասում ամեն ձևի բան էի քանում։ Այդ ինչ պատահեց քո հետ, որ մեկ էլ համերաշխության մասին սկսեցիք խոսելը։ Փող տվեցին, փող եք վաստակում։ Լավ է, չէ, առևտուր բանը։ Առևտուրի մթնոլորտը ձերին բոլորը ձեռա չէ տալիս։ Այդ խմբակին, այդ փոքր խմբակի ձեռա չէ տալիս։ Բայց դա ընկեր շփոթեք բիզնեսի հետ կամ բիզնես մթնոլորտում փող աշխատելու հետ։
այն բանը, որ նորից եմ ասում, մարդկանց արյունի վրա եք փող աշխատել, մարդկանց գործանման վրա եք փող աշխատել, իսկ նման մարդու տուն ու տեղը բնորանը կորցրած մարդու վրա եք փող աշխատել, դա այդ փողերը ձեր գլխին չի հալալելու, չեք կարողանալու, դուք շարունակեք ձեր մի տարի էլ ինչքան էլ լինի, մի ամիս էլ, երկու ամիս էլ, այսքան 7 տարի է, այս մեկ ամիսը ի պաշտոնե մի խոսացեք, խոսեցեք որպես ազգի ղեկավար, ի պաշտոնե մի բան արեք, գնացեք, որ ասում է, այնձևի մտքերի ձևակերպում, որ բոլորին էլ դուր գա, չէ, ազգի ներկայացուցիչ, խոսեցիք ազգի սկզբունք, ազգային սկզբունքների, մարդկային սկզբունքների, թասիբից, նամուսից, ինքնասիրությունից խոսեցիք, ունեք խոսելու բան, խոսեցեք, որ վաճառել եք այդքանը, այդ նամուս թասիբը, ուրեմն դա վաճառված է, պիտի ուրիշ բանից խոսեք, դուք էլ այսօր դրանից էլ խոսում եք, ամոթ ձեզ բոլորին նորից եմ ասում, կյանքա, ժամանակա, փոխվում է, պաշտոնն է փոխվում, աթոռն է փոխվում, ուրիշներն են գալիս, մյուսներն են գնում, մարդկային էությունն է մնում, մարդկությունն է մնում, դրանից շարունակել քո ազգություն, որտեղ ղեկավար ես եղել, մեկ էլ ազգային էությունը, դու ազգին նվիրված ղեկավար ես եղել, ինչ ես արել քո ղեկավարման ընթացքում քո ազգի համար, քո ժողովրդի համար, բոլորը գրվում է, բայց տարբեր թղթերի վրա է գրվում, այդ թղթերն էլ վերջում ամեն մեկին դեմ են տալիս, այ մտածեք դրա մասին, վաղվա օրը, որ ամեն մեկի բացի այդ բառերը խոսելուց, բացի այդ ներկայացնելու ձեր մոտեցումներն է, ձեր արած գործերն է, ձեր բերած, որ ասում ես, մեր գլխին ես ցավ ու դարդ ու ցավն է, այ դրա մասին մտածեք, շատ մտածեք, ոնց եք դուք արդարացնելու ձեզ կամ ոնց եք դուք այդ բաներից խուսափելու, փորձել խուսափել կամ պատասխանատվությունից ուր եք փախնելու։ Այսքանը